Ողջույն։ Որոշ ժամանակ առաջ խոսելով մշակույթի նախարարության հնարավոր օպտիմալացման մասին Նիկոլ Փաշինյանը կես կատակ կես լուրջ ասել էր, որ դժվար թե մշակույթի ոլորտում ինչ որ բան փոխվի, եթե մշակույթի նախարարության աշխատակիցները 6 ամիս գործադուլ անեն։ Ուզում եք էքսպերիմենտ անենք, թե 3 ամիս թող կամ 5 ամիս, 6 ամիս գործադուլ անենք, դեն տեսնենք մշակույթի կյանքում ինչ որ բան տեղի կունենա։ Փաշինյանի այս միտքը կարծես թե կյանքի է կոչում, ընդ որում ոչ միայն մշակույթի, այլև այլ նախարարությունների դեպքում, որոնց ճակատագիրը մնացել է օդում կախված, քանի որ կառավարության կառուցվածքային փոփոխությունների նախագիծը այդպես էլ ընթացք չի ստանում։ Մի բան ակնհայտ է, որ նախարարությունների թիվը կրճատվելու են, և նախարարությունների թիվը կրճատվելու է, և ուղղակի այս պրոցեսը պետք է տանել մաքսիմալ անցնցում, սահուն և կանխատեսելի ճանապարով։ Երեկ այդ օդում կախված նախագծով կազմված կիսատ կառավարությունը երթում տվեց նախագահական նստավայրում։ Այդ կիսատությունն աչքեր զարնում ոչ միայն սակավամարտ լուսանկարներից, այլև մեծ հաշվով այդ կիսատությունը այժմ կառավարման համակարգի մի մասն է դարձել։ Փաստացի մի շարք գերատեսչություններ այժմ ոչ միայն նախարար չունեն, այլև չունեն ապագայի հստակ տեսլական։ Այդ գերատեսչություններում մարդիկ աշխատում են առանց հստակ պատկերացման, թե ինչը լինելու իրենց և իրենց աշխատավայրերի հետ վաղը։ Դժվար է այդ գերատեսչություններից նման պայմաններում ակնկալել արդյունավետ աշխատանք։ Դժվար է ասել, թե ինչու կառավարությունը նախաձեռնեց կառուցվածքային փոփոխությունները, բայց դրանք թողեց կիսատ։ Միգուցե Փաշինյանի վարկածն են փորձարկում, ըստ որի ոչինչ չի պատահի մշակույթի ոլորտի հետ, եթե այդ ոլորտի գերատեսչությունը 6 ամիս չգործի։ Իհարկե կառավարությունը կարող է նախաձեռնել կառուցվածքի փոփոխություն կամ օպտիմալացում, բայց ցանկացած նախաձեռնություն պետք է որոշակյություն տա պետական համակարգին։ Երբ իշխանությունները հպարտանում էին, որ հեղափոխության օրերին և դրանից հետո պետական ապարատը անխափան է գործել, ապա պետք է հաշվի առնեն, որ այդ անխափանության գրավականը որոշակյությունն է, ինստիտուցիոնալ շարունակականության առկայությունը։ Այժմ արդեն ոչ հեղափոխական իրավիճակում փաստորեն այդ շարունակականությունը փոխարինվում է անորոշությամբ։ Անցումային կառավարություն, այնուհետ ժամանակավոր պաշտոնակատարների կառավարություն, հիմա էլ կիսատ կառավարություն։ Կառավարությունը ձևավորված է համարվում, երբ նշանակված է կառավարության անդամների 2/3-ը։ Մենք կգնանք այդ ճանապարհով, կառավարության անդամների 2/3-ը կնշանակվի, 1/3-ը չի նշանակվի։ Ընդ որում կառավարությունը կիսատ է ոչ միայն կառուցվածքային, այլև քաղաքական իմաստով։ Քաղաքական թիմի զգալի մասին ազգային ժողով գործուղելուց հետո Փաշինյանի կառավարությունում նախարարների մի ահռելի մաս ապա քաղաքական գործիչներ են, այսինքն գործիչներ են, որոնց պրոֆեսիոնալիզմը չէ, որ կասկածի տակ պետք է դնել, ոչ էլ նրանց կապը նախկին իշխանության հետ, այլ այն հանգամանքը, որ նրանք որևէ կերպ չեն ներկայացնում ոչ քաղաքացիական պայմանագիրը, ոչ իմ քայլը դաշինքը։ Մեծ հաշվով նրանք չեն ներկայացնում որևէ այլ քաղաքական հոսանք ևս։ Եվ եթե հիմնավորումն այն է, որ սա պրոֆեսիոնալների կառավարություն է, ապա կառավարությունը փաստացի կառուցվածքայինից զատ նաև քաղաքական պատասխանատվության խնդիր ունի։ Հետաքրքրական է, որ Նիկոլ Փաշինյանը իրավացիորեն պնդում է, որ ոստիկանությունը չի կարող լինել նախարարություն, որովհետև նախարարը հայեցողական քաղաքական պաշտոն է, իսկ ոստիկանության օբյեկտիվությունը դա կխանգարի։ Ինչ է նշանակում նախարարություն ոստիկանության պարագայում։ Նշանակում է, որ քաղաքական դեմք պետք է նշանակվի այդ ուժային կառույցի ղեկավար։ Սրանից բխում է, որ այդ ուժային կառույցը ուղղակիորեն կամ անուղղակիորեն կուսակցականացվելու է։ Հիմա տեսեք, այդ այսօրվա կարգավորման արդյունքում ոստիկանությունը, ոստիկանության և ընդհանրապես իրավապահ համակարգի կայունությունը որոշակիորեն պահպանվել է։ Այսինքն այնտեղ փոփոխություններ, այդ թվում կադրային փոփոխությունները լինում են շատ բալանսավորված, հանգիստ, որպեսզի համակարգի կայունությունը չխաթարվի և դրանից երկրի անվտանգությունը չխաթարվի։ Իսկ նախարարի դեպքում նշանակում է հայեցողական պաշտոնը։ Այդ դեպքում ինչու են հայեցողական պաշտոնների նշանակվում ոչ հայեցողական կադրեր։ Արդյոք նրանք կիսում են քաղաքական պատասխանատվությունը, որ ստանձնել է իշխանություն, արդյոք ստորագրում են իշխանության ֆինանսատնտեսական, կրթական կամ ընդհանրապես ամբողջական քաղաքական գծի տակ, թե ընդհանրեն այդ գիծը առաջ տանող Փաշինյանի աշխատողներն են կամ գիծ մարմինները, ինչպես նույն ոստիկանությունն է։
թե ինչպես երեկ Փաշինյանն ասաց կառավարությունում կա ասող եւ այդ ասողն ինքն է։ Պատգամավոր եք ասում եք կառավարությունը պիտի անպայման ասող լինի։ Հիմա կա ասող, ես եմ ասող։ Չէ, լսողը ասող, կառավարությունը, այո, կառավարությունը ասող կա եւ խորթան այդ դերը ստանձնում է եւ կշարունակի ստանձնել։ Իսկ ասող մեծ հաշվով պետք է, որովհետեւ ապա քաղաքական պաշտոնյաները կատարող են, իսկ կատարողներին պետք է ասել, որ կատարեն։ Դժվար է հավատալ, որ բացառապես Փաշինյանի հեղինակությամբ ազգային ժողովում ձեռարված իշխողխմբակցությունը կարող է վարչապետի մատնանշած տարբերակով վերահսկել կառավարությունը։ Լավագույն դեպքում այդ վերահսկողությունը կլինի սիմվոլիկ։ Իշխանությունները երևի համոզված են, որ պետական կառավարման կապիտալն անսպառ է, այն կարելի է անվերջ սպառել, սպասեցնել, փորձարկումներ անել եւ այդ ամենը հիմնավորել նրանով, որ աշխարհը փուլ չի գա, ինչպես փուլ չեկավ մշակույթի նախարարությունը։ Առարևույթ իհարկե որևէ փլուզում իսկապես չկա։ Ընդհանրապես որևէ օրգանիզմ միանգամից չի փլուզում, միանգամից չի մեռնում, բայց դրանից չի բխում, որ այն հիվանդ չէ կամ չի մսխում իր առողջությունը։ Վերջի վերջո ինչ հիմքեր ունի նմանօրինակ դանդաղկոտությունը, եթե հեղափոխությունը պահանջում է արագություն եւ ռիթմ, ում եւ ինչ է սպասում իշխանությունը, որ իր կապիտալի մսկման հաշվին ժամանակ է պատնում։